Օրս մենք տեսանք Նիկոլ Փաշինյանին, որ Ադրբեջանի դեսպանի առաջ Գերմանիայում նստած դժգոհում էր հայ առաքելական եկեղեցուց, հոգևորականներին զրպարտում էր, զրպարտում էր հայ առաքելական եկեղեցուն, եւ հիշեցի մի պատմություն։ Տարիներ առաջ, երբ Ստեփան Դեմիրճյանը նախագահի թեկնածու էր եւ ինչ որ առիթով ադրբեջանցի լրագրողը գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանի մասին պիտակավորող հարց էր տվել, Ստեփան Դեմիրճյանը սաստել էր նրան, ասելով, որ այո, ինքը ընդդիմադիր է, իր երկրի ներսում պայքարում է գործող իշխանությունների դեմ, բայց Ռոբերտ Քոչարյանը իր երկրի ղեկավարն է եւ ադրբեջանցի լրագրող իրավունք չունի այդպես խոսել։ Եւ սա, այս երկու դեպքերը, երբ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանցի դեսպանի, Ադրբեջանի դեսպանի ներկայությամբ փնովում է հայ եկեղեցուն, իսկ Ստեփան Դեմիրճյանը ադրբեջանցի լրագրողի շիրա տալուն չի արձագանքում եւ ադրբեջանցիների դեմ չի գցում երկրի ղեկավարին, որին ինքը ընդդիմադիր էր, ցույց է տալիս մարդկային դաստիարակության երկու տիպ։ Ստեփան Դեմիրճյանի դաստիարակությունը, որը հասկանում է, որ ներսի խնդիրները դրսում, հատկապես թշնամու հետ քննարկելու չէ, եւ Նիկոլ Փաշինյանի դաստիարակությունը կամ դրա բացակայությունը, երբ ադրբեջանցի դեսպանի ներկայությամբ փնովում է հայ առաքելական եկեղեցուն, զրպարտում է հայ հոգևորականներին եւ հայ առաքելական եկեղեցուն։ Ահա այսքանը։